ասեմ իհարկե այո կհավատաք, իհարկե ոչ։ Ի՞նչն է թանկ Հայաստանում։ Որ ծառայությունը։ Ապրելը, ապրելը։ Բժշկական ծառայությունները։ Դե բժշկական ծառայությունները հիմա տեսնենք հələ հունվարի 1-ից ըստ երևույթին, տեսնենք, այս հունվարի, անցած հունվարի 1-ից էին ասում, հիմա այս հունվարի 1-ից են ասում։ Թոշակառուներին պետք է անվճար ապահովագրեն, բայց հələ ոչ մի ցուցակ չկա, թե որ ծառայություններն են լինելու անվճար։ Իսկ այս պահին ո՞րն է ամենաթանկը ըստ ձեզ։ Փառք Աստծո, ես դեռ հələ տենց ամենաթանկերից չեմ օգտվել եւ չգիտեմ։ Կարծում եմ սրտի եւ լյարդի վիրահատությունը։ Իսկ կողմնակից եք ռեգուլյար ստուգումների։ Գնամ։ Որ տարվա մեջ գոնե մեկ անգամ ստուգումներ անցնեք։ Հիմա դե չէ, հենց մի քիչ վատ եմ զգում, այն մեր չեմ ուզում փիս բաներ հիշեմ, այն մարդը մեկի ասաց սխտոր, պինցետ, մինցետ ու բուժվում ենք։